Ամերիաբանկը մեկնարկեց Start Day միջոցառումների շարքը, որի առաջին հանդիպումը տեղի ունեցավ փետրվարի 19-ին, մեկ հարկի տակ համախմբելով 9-ից 15 տարեկան շուրջ 100 երեխաների ու նրանց ծնողներին։ Միջոցառման առանցքում երեխաների ֆինանսական գրագիտության թեման էր, որպես ժամանակակից աշխարհում հաջողության հասնելու անհրաժեշտ հմտություն։ Ֆինանսական գրագիտություն նշանակում է իմանալ ինչ է փողի արժեքը, ինչպես են փող վաստակում, ինչպես են այն ծախսում, ինչպես պետք է ճիշտ ներդրումներ կատարել և ինչպես այն խնայել։ Երբ երեխաները հասկանում են փողի արժեքը, իրականում իրենց պատասխանատվությունը ավելի է բարձրանում և իրենց կայացված որոշումներում ավելի պատասխանատու են դառնում։ Իրականում ֆինանսական գրագիտություն ոչ միայն երեխաներին, այլև մեծերին է պետք սովորեցնել, իսկ երեխաներին, այո, պետք է 6 տարեկանից, այն տարիքից, երբ որ արդեն իրանք հասկանում են ինչ է գումարը, սովորեցնել գրագիտություն, սովորեցնել ճիշտ ծախսել, ծախսելուց առաջ մտածել, կուտակել, և այս հարցում արդեն ամիսներ շարունակ օգնում է My Ameria Star-ը։ Ֆինանսապես ավելի գրագետ լինելու և գիտակցված որոշումներ կայացնելու հարցում երեխաներին աջակցելու նպատակով Ամերիաբանկը ստեղծել է My Ameria Star հավելվածը, նախատեսված 6-ից 18 տարեկան երեխաների համար։ My Ameria Star-ի հետ և ծնողի հսկողության ներքո 6 տարեկանից երեխաները կարող են անել իրենց առաջին և գրագետ քայլերը ֆինանսական աշխարհում, իսկ ծնողն ունի բոլոր հնարավորություններն ու գործիքակազմը այս ճանապարհին նրանց աջակցելու և գործողություններին հետևելու համար։ Հավելվածը հնարավորություն է տալիս երեխաներին ունենալ բանկային թվային քարտ Visa Star, ստանալ գումար այդ քարտին, կատարել վճարումներ, կանխիկացնել գումար բանկոմատից և այլն։ Լինելով ֆինանսատեխնոլոգիական առաջատար հաստատություն և ՀՀ տնտեսական ոլորտի նշանակալի դերակատարներից մեկը, Ամերիաբանկի համար կրթությունը, հատկապես ֆինանսական գրագիտությունը, առանձնահատուկ կարևորություն ունի։ Start Day նախաձեռնությունն այս ուղղությամբ իրականացվող ծրագրերից մեկն է։ Երեխաների ֆինանսական գրագիտության զարգացման գործում մեծ դեր ունեն նաև ծնողները և մենք այսօր իհարկե չէինք մոռացել նաև մեր ծնողների մասին։ Նրանք մասնակցեցին պանելային քննարկումներին, լսեցին մասնագետների կարծիքներ և տեղի ունեցավ առհասարակ փորձի փոխանակում։ Ամփոփելով ասեմ, որ ֆինանսական գրագիտությունը վստահության, սեփական ուժերին հավատալու և պատասխանատու որոշումներ կայացնելու մասին է։ Ամերիաբանկում մենք վստահ ենք, որ ամեն սթարի ետևում փոքր մարդու մեծ քայլերն են դեպի ֆինանսական գրագիտություն։ Միջոցառումը մեկնարկեց ֆինանսական գրագիտության վերաբերյալ դասընթացով, որը նախատեսված էր երեխաների համար։ Տեղի ունեցավ նաև «Ապագայի աստղերը. ինչպես մանկուց ձևավորել ֆինանսական ինքնավստահություն» թեմայով պանելային քննարկումը։ Թեմատիկ զրույցի շրջանակներում խոսնակները կիսվեցին իրենց փորձառությամբ։